Ժառանգության պատգամավոր Արմեն Մարտիրոսյանը պատրաստ է ողջունել Հայազգային կոնգրեսի հետ Բարգավաճ Հայաստան կուսակցության համագործակցությունը, եթե իհարկե այն կայանա։ Իրենց ընտրողի, իրենց համակերպի խնդիրը ու արդյոք իրենք այդ խոսքերը ասել են։ Հայաստանի Հանրապետական կուսակցության պատգամավորները հրաժարվեցին մեկնաբանել Բարգավաճ Հայաստան կուսակցության հետ համագործակցելու վերաբերյալ Հայազգային կոնգրեսի առաջնորդ Լևոն Տեր-Պետրոսյանի հայտարարությունը։ Հանրապետական պատգամավորները խոսապեցին խոսել հատկապես ԲՀԿ-ի կոալիցիայից դուրս գալու մասին։ Հարավաքի ժամանակ հնարավոր են տարբեր ելույթներ, տարբեր առաջարկներ, դա իրենց իրավունքն է, բայց թե ինչ կպատասխանի Բարգավաճ Հայաստան կուսակցությունը, կարծում եմ հենց իրենց հետ պետք է ճշտեք, ես չեմ կարող պատասխանել։ Բարգավաճ Հայաստանը 26 պատգամավոր ունի, գնացեք իրենց հարցրեք ինձ։ Ձեր տեսակետը հնարավոր է։ Ես իմ տեսակետը այլ քաղաքական ուժերի, քաղաքական ծրագրերի մասին չեմ հայտնում։ Այս պահին Բարգավաճ Հայաստան կուսակցությունը նույնպես լռում է, պատճառը բանելով, որ իրենց առաջնորդը հանրապետությունում չէ։ ՀՅԴ-ի պատգամավորները նոր քաղաքականություն են որդեգրել, պատրաստ են խոսել միայն իրենց մասին։ Խորհրդարանական ուժերից միայն օրինած երկիր կուսակցության պատգամավոր Խաչիկ Հարությունյանն է վստահ, որ Հայազգային կոնգրես Բարգավաճ Հայաստան կուսակցություն համագործակցությունը տեղի չի ունենա։ Անհնարին բանը ոնց կարող է հնարավոր համարվի։ Նարինե Երիցյան, IPF։